Шотло вегана кастрах пердер. Ана, чес мораце лайк денес? То чара у менор лайкем донамес. Ла, де лаве санам. Лас крити рекламаер. Баре в ахберутюн ев курутюн. Кагор, ахберутюн, курутюн. Чишта си, а-а-а-а, база вера дарцела элидзер кагах ворзази танжи. Эса мятик. Հիշեմ ոնց են քայլում արա։ Պապայս պապ, դզեց։ Պապշի ինչ պլաններ ունենք այսօր մենք, ասումա դարձ ջարդի, լոտկա գողցի, անենց արա բծեն ընգնի, ասումա անենց արա կեզի ծաղիք նվիրեն, ասումա սեղան կցի։ Հոպ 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 Որ սեղանը պետի կցենք արա, լե հոպ լե ուր ես էդ այդ ես ընգն։ Տակ, հիոմ անումա մտացել որ սեղանը կցենք։ Դո գնացեք ստուծարը ինչ եք հավաքվել։ Օկնեք արա, օկնեք արա։ Լսում ո՞նց է քշում արա ինձի։ Լավ, ես Ստևան Շոգա պետք է շատ ակուրատնի քայլել արա։ Օ, բծաստան, բարի օր։ Նստի, ես գիտեմ ո՞նց ան որ ընգնես։ Դավայ, դավայ, դե նստի, ժամանակ չկա արա։ Դզեց։ Զադանիե վիպլնինա։ Չէ՞։ Օ դա արեցինք այս զադանյան, դզեց, շատ լավ էր։ Հիմա այս դարձն է պետք ծխել եսին ոնց։ Չէ, ահա, եսի արեցինք, սլամայս դարձ, արա ոնց եմ ես ես ջարդելու։ Հալա բածա օգնի ջարդենք եսի։ Հալա եսի չխաղերեն, հալա արի խաղանք միատ։ Լավ, դուստը զբաղվի մի քիչ, ես միջև մտածեմ ինչ եմ անում։ Ե, աղջիկներ, բարև ձեզ։ Աշկիս էդ ծաղիկը ինձ պտի նվիրեք։ Դավայ էլը։ Լավ էր, չէ, էլ մի հատ է։ Դե դավայ, դավայ, մուծվեք, արա, մի բան տվեք։ Ա, տենց անեմ, լավ, ահա։ Դե արա գսրեք, արա։ Ժամանակ չկա, օ, դզեց, արա, տվի։ Մերսի, մերսի աղջիկներ ջան։ Բայց այս քեզ աղբերս։ Մի բան պտի անենք, էսի ջարդենք, ջոգում ես։ Հետա տուր էդ գարմուշկես։ Պայրա։ Ոս ձերից ատվեկալըմ։ Ո հենա քնավ, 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 օպա, հա-հա։ Ո, դզեց, նայի, ոնց եմ նվագում։ Վայր, էկան, էկան արա, զոմբիներ։ Որես չկան ոգի են արա, իյա։ Ես ձեզ լատակրքիրա, ինչ եմ ես տանում, բարև։ Տակ, բծա ջան, ինչ, մի հատ դարձ չխաղանք, հել, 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 նստել չկա, չկա նստել, ես տանելու եմ հետի Պահենք էսի հլը որստե։ Չկա, չկա, թոր ախպերս։ Դավայ, դարձ խաղանք մի քիչ։ Դո չկա, թոր արա։ Դավայ, դավայ, դարձ, դարձ։ Դարձ արա, չես հասկանում բադերեն։ Հա, հա, օրը դզ էր, ջոգավ։ Դավայ, դա, հիմա ոնց պտի ես անեմ, որ ինքը սպորտից անի։ Օրը դզեց։ Իսկան էշտ, դզեց։ Լավ, բծու արծերը լուծինք։ Ստաշից լոդեչկ ու արա։ Որց ստե լոդեչկա գտնեմ արա։ Ես դուրը բացվում ա բավշե։ Ես ջոգա ոնց է կալին դմտնել։ Մա ստա չորնի վխոտ կարարա։ Ես ուրենք մենք եկ է։ Չեմ կարալ է թմստուծ արա։ Ապտսակ զադանյաններ անա։ Դա կլը նակրի ստոլ ուկրայս կրուշկու ու բրոսից կանալ։ Այս կրուշկեն ասում ես բաժակը։ Եկալ ասում օգցի։ Արա եկա, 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 վայ արա։ Հիմա էսի պետք է գցել գետը։ Արա ինքը գնա արա։ Ջարդ է ծարա բաժակը։ Նա ոնց է քշում։ Նա ոնց քշե ծարա, վայ արա։ Մեզի պետք է այդ ախրամիկին նենց անել, որ մեզ չխանգարի։ Վայ արա։ Տեսավ, կամանց։ Սպասում ենք։ Հիմա պետք է Վայերը։ Ես ադեկվատ ա ոնց էր դե։ Հա, դզեց։ Տակ, պետք է այս հրա դեմով մի կեր վազենք մի ձև, որ մեզի չքշի։ Վայերը, տեսավ։ Նայ ոնց են քշում արա։ Կարոչ, վսյո, սախելան։ Ու ես ենց ռեմբոյի նման։ Վայերը, հոպա, վեկալում եմ ու թրնում եմ։ Դավայ, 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 գաստուր, գաստուր։ Սյո, հիմա ստել ենք ճռսրած էթում ու վսյո, դավայ, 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 գաստուր։ Բայ արա տեսավ անշնորքը։
Ես ոնց ջոգա, էսի ես իր այս սեղանի մեջ, պահում ա լիքը բաժակներ, նայք. Տեսակ չէ, տաք շտը զադանյան կարանք անենք. Տաք մեզի մի քանի բան ա մնացա, իրեքը զադանյան մնացան էլ ու վսո. Տզեց. Ուրա կետ արա, ձենը գալիս ա. Վսո. Задание выполнено, ада. Ладно, пора сваливать. Баяда. Чего? Баяда. Барем здесь. Орай, подзавицу, нэнком гэна. Так, мэзи миканы банам, а ты стащите лодку, а речу лодка. Сты лодка, как дук тэдам шоу-урт? Пар завума. Эс ранг, сты сэнц анкап сэган мятунан. У, пэтка эс сэгана кцэль. Термас ара. Эс иран самар сэгана. Так, нож, вилка, вилка, ай, мапетк. Пайра, еще, еще, ара. Тодек, сакшелю, ара. Эса, эса, бан, че мэна? Это са, эс ранг, мят, сэра на кценку, этанг. Давай, оп, оп, эка, оп, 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 лесер, най? Аферист. Си хуй совен переца. Все? А, это перецер. Так, դանակ ու սվեճա ու մոմենք է սա բերում ու վսյո, սենց կետամ արդեն, մարդկանց նման, վսյո, տակ մնած դանակը վեկալ է, դավայ, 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 ո դա, դզեց, ոչ մի խմիչ կարը, կնա արա, տես ընդե ինչ է կատարվում, ոչ մի ալկոգոլ արա, դավայ, լվազար, Все, сегана кцинг жоворт. Стащите лодку, ничем джогом вор надо. Таза дела бросить ведро на голову здоровенного мужа. А смаен ведрон. А да, это сравнение, как цемич мужик, или арста. Оп-оп-оп-оп, как ура с ценам. Кномайн или табличка и это вид. Файер, очкараться. Пати энран Энра враг, мала вжогаться. Если я таблички на векалом, вот дни. Спонсор мишт. Энра, и вай, я. Да, как раз катанак, саинча. А, инча, синча, они. Ты че чем кара тана, мара? Так, вон сорта гениальный план. Помидоры мкце, ты приманки на ледера. Ага, идеальный паха. Дзец. Все, есть дополнительный нарин. А если нав нам спит квикал, он за что габа с чильным А, чё гаца, это квикален, кара. А, если квикален, сак задание американам, так. Спасу мэг арава, яра. Все, таранг. Так, есть задание не арецинг. Все, если фул арелинг, или с нас банчели рыбан сорте. А, парза, ты сенсанер. Тазец. Если ж кюренки кера. Я. А, если лайт задание эссенс карф. Красивый миниатюрный золотой колокольчик. Миниатюрный красивый колокольчик. Ора, ты здесь мейца, мара. Ха-ха-ха! Чарту мэнксах, давай. Если есть ему банна, покер ферма, на эллисенс хагаликиц. Оу! Мезе занг на петк. А, ты сенсана, мара. Тен кан чарте ми чавеси. Ира занга кат. Ага, ага, ара карой вареш чинген яри. Давай, ара. Ола еси динозавр ала. Давай, ара. Таза цвекала. Байто. И вернусь домой. Ара петка чавазел, ара. Домой эти ворды, ара. Ես բադխի տուն ունի։ Արա գիժ ես բծեն։ Սանգը կսա ուզում գողանը։ Սիմն արա։ Տակ, ուրեմ պետի չվազենք, պետի սենց կամանց ետանք դար այս սենց։
Hala davay gaz dur gaz dur gönlün atın. Ana restoran snay. Շարունակում եմ վազել այդ դեպքից։ Վայրը պետք է ստեթել։ Որը ավելի մեծ զանգակ։ Ա, ես հիշում եմ։ Այդ սերյան ժողովուրդ կրակնակ է սաճանկյունում հայտնվել։ Այս ենց էինք անում, որ կարանային կետայինք։ Պետք է չվազել։ Որ ձենը չլսեն զանգակի։ Ուր արա, ստտեղ պտի ներփախնելու։ Արա, զաբուրը սարքել է։ Դավայ, արի։ Դե վազի, արա։ Արա, եկան քաղաք ժողովուրդ։ Դրանք են տղ են տղա դարել է, թե չէ, արա։ Պայերա։ Ուֆ, էլի զիբիլանոց արա, դզեց արա։ Կեսի կակրազ իրան կտամ կեսը, թող ծախվի էլի աղբեր։ Ծախ չոտքի է, ուր են տղեն արա։ Ես արա։ Արա ես իչ կո։ Ի, ես դուխով ես դարի արա։ Վրեց էր հաստում տենում էիք արա, դա ավելը պախար արա։ Դա, կեկանք հիմա բծու մոտ։ Բծա, էլի մենք իրար հանդիպինք, ուր ես արա։ Վահ, երելը ոնց է կանգնեստը։ Այդ չես թողի, այդ համար արա, այնա ոնց կթողես։ Ես կան բան արա, ուզում եմ բադին հարիվ ծնի արա, արա արա եկավ եկավ արա, այստը տուպիկ էր լավ, արա այստը խորը պտի լիներ արա, ա ուրեմն ստեղ էր մեզ պետ գալ, լավ պարզը, բարև ձեզ, դզեց, տակ հետ են կետում ոնց ճոգակ, Որդուս բադ է եկել էր տե այդում արա։ Դես ուր է եկի արա։ Եվ երնուց դամոյ արա։ Տուն բերեցինք զանգակների տուն։ Ես է խաղի վերջը ժողովուրդը։ Սենց խաղեր։ Ինչ ա ուզում ասի ես խաղը մեզի։ Ես խաղը մեզ ուզում ասի, որ զանգակ էդի կարևոր բանը։ Անպայման, բաժանորդը գրվեք ես ալիքին, ու սխմեք զանգակի վրա, որպեսի բաշ չթողեք նոր վիդյոները։ Ես խաղը ստեղծել են հենց է դրա համար, որ ես ես խաղը անցնեմ ու վերջում ձեզ ես բաներ ասեմ։ Դակ շտո, անպայման բաժանորդը գրվեք ես ալիքին, դրեք լայք։ Կիսվեք ես վիդյով ձեր ընկերների հետ, եթե ձեզ դուր ա գալիս ես խաղը։ Ով կուզի ես խաղը քաշի, ես վիդեոյի տակ կլինի հղում։ Ժողովուրդս թազա սպիսը գծել կա, արդեն բան, գլոբալ է, էլի, գլոբալ, լիքը զադանյաներ են։ Եսի ոնց որ դես սցենա պոստից իտրվ էլի լինի։ Դե լավ, էսը դուք խաղացեք, փորձեք անցեք։ Դե լավ, հաջողություն բոլորին։